Հար կորևորդում Սուրբ Հոգուն ամեն։ Ամեն։ Կարդանք թագավորների առաջին գրքից, 5-րդ գլխից։ Թվշտացիները վերցրեցին Աստծո տապանակ, ու այն Աբեննեզերից տարան Ազովտոս։ Երբ թվշտացիներն Աստծո տապանակը վերցրին, այն տարան Դագոնի Մեհյանը և դրեցին Դագոնի մոտ։ Այս պատմությունը հիշում եք, թվշտացիները Իսրայելի հետ պատերազմում էին, և պատերազմի ժամանակ Իսրայելը պարտվում էր։ Երբ որ պարտվում էր, այսպեսի մի որոշում կայացրեցին, ասեցին Աստծո տապանակը բերենք մեր ձորքի մեջ, և քանի որ Աստծո ներկայությունը կլինի մեր ձորքի մեջ, մենք կհաղթենք։ Ճիշտ էին մտածել կարծես թե, բայց գնացին Աստծո տապանակը բերեցին, և ոչ միայն պարտվեցին, ապա Աստծո տապանակն էլ բան եղավ։ Գերի տանվեց թղշտացիների կողմից։ Ինչու այսպես եղավ։ Կարծես թե ամեն բան ճիշտ էին մտածել, կարծես թե Աստծո տապանակը բերելով Աստծո ներկայությունը իրենց մեջ էին բերել, կարծես թե Իսրայելը Աստծո ժողովուրդն էր, թղշտացիները թշնամիներ էին, ինչպես պատահեց, որ Իսրայելը պարտվեց Աստծո ներկայությունը Իսրայելի մեջ, իսկ թղշտացիները օրհետանոցներ էին, որ Աստծո թշնամի ազգային հաղթեցին Աստծո ժողովրդին։ Պատահեց, որովհետև նրանք չէին արձել Աստծո կամքը, արդյոք ուզում էր Աստված, որ տապանակը բերեին երկձորքի մեջ։ Երկրորդ պարտվեցին, որովհետև արդեն մարգարեությունը կար հեղիի վրա, հեղիի որդիների վրա, որ իրենց ախտության պատճառով, իրենց անօրենության պատճառով պետք է իրենք ոչնչանային, Աստված հեղիին Սամուել մարգարեի միջոցով, Հանուկի միջոցով ասել էր, որ պետք է, քանի որ ոչ միայն հեղի որդները պետք է մահանային, ապա հեղի ամբողջ ցեղը պետք ոչնչանար, և որը եղավ Դավթի և Սողոմոնի օրերում, վերջին, ուրեմն քահանապետը հեղի ցեղից վերացավ և փոխվեց քահանապետությունը մեկ ուրիշ, Ահարոնի մեկ ուրիշ որդու, ուրեմն սերունդից շարունակվեց։ Մի քանի այսպիսի բաներ կար, և հեղիի տղաները, որ քահանաներ էին Իսրայելում, այդ նույն Աստծո տապանակի առջև փոխտություններ էին գործում, առամայելով Աստծուն, առամայելով Աստծո ներկայությունը։ Աստված խաղալիք չի, գիտեք, որ երբ որ պետք կլինի օգտագործենք մեզ համար, երբ որ մեզ պետք է, երբ որ մենք առամարենք իրան, և ինչ ուզենանք անենք, Աստված այսպես մեր խմաճույքին չի ենթարկում, ինչպես մարդիկ առամարում էին Աստծուն, Աստված այդպես էլ առամարեց իրենց, և Իսրայելը ցավոք սրտի դասեր չխաղեց, նույն Հիսուսի օրը, իրանք մտածում էին, Հիսուսի օրը մտածում էին, այդ տաճարը իրանց մեջ է, և իրենք ուրեմն ամեն բան կարող են անել, Աստծո ներկայությունը իրանց մեջ է, սակայն Հիսուսը իրենց զգուշացրել էր, որ օրը գոր ագալու, որ քարքարի վրա պիտի չմնա։ Մենք Աստծուն առաբայելով, մեր սրտի մեջ Աստվածային երկյուղը չունենալով, արտաքին նշաններով Աստված չի խաբնվում, և արտաքին կեղծ Աստված պաշտությունով Աստծուն մենք չենք կարա ուրեմն կապկպենք և մեր ուզածը անենք տանք։ Հաջորդ պատճառը, որ Աստված թույլ տվեց, որպեսզի իր տապանակը գրավի, սա էր, որ Աստված դաս ուներ սովորեցնելու նաև այդ թշնամի ազգին թղշտացիներին։ Հիմա որ շարունակությունը կարդանք, կտեսնենք ինչ դաս էր սա։ Ասում է, գրավեցին Աստծո տապանակը և տարան իրենց կուրքի, իրենց Աստծո Դագոնի տաճարը դրեցին։ Այն ժամանակ տենց սովորություն կար հեթանոսների մեջ, որ հաղթում էր մի ազգը մյուս ազգին, նրանցած ազգերի աստվածները չակերտավոր, աստվածները վերցնում էին, տանում էին իրենց աստվածը, յանի մեր աստվածը ուժեղա, իրանց հաղթեց, սենց գաղափար ունեին էլ իրեն, յանի հիմա իրանց Դագոն ուժեղա, Իսրայելի Աստծուն հաղթեց, տարել էին, որ իրանց Աստծուն էս Իսրայելի Աստվածը ծառայի։ Այո, սա հեթանոսական պարզունակ եսպես մտածողություն էր, որ հեթանոսական ազգերի մեջ կա։ Հաջորդ օրն առավոտյան վաղ արթնանալով տեսան, որ տիրոջ Դագոնը տիրոջ տապանակի առջև երիսնիվայր ընկել էր գետնին, նրանք Դագոնին վերցրեցին և իր տեղը դրեցին։ Թղշտացիները, որ մտան այդ տաճարը իրենց Աստծուն պաշտելու, տեսան իրենց Աստծո կուրքը ընկած տիրոջ տապանակի առջև երիսնիվայր։ Սա մի դաս էր թղշտացիներին, որ
իրանց խելքով աստված իրանց հետ խոսում է։ Ձեր աստվածը ինձ ուժեղ չի էլի, այսինքն ընկել է իմ առջև։ Բայց երևի մտածեցին պատահականություններ կամ երեշը, գիտեմ, ինչ ասես մտածում են, չէ՞։ Երբ հաջորդ օրը վաղ առավոտ ա, երբ կանգնեցին, կարծում եք, երբ հաջորդ օրը վաղ առավոտյան եկան, տեսան, որ Դագոնը տիրոջ տապանակի առջև 30 վայր ընկած էր, Դագոնի գլուխն ու ձեռքերի երկու թաթերը կոտրված ուսեմի վրա ընկած էին, և միայն Դագոնի մարմիններ մնացել։ Տեսնում ենք, որ երկրորդ օրը, երբ որ եկան այս փղշտացիները, տեսան, որ Դագոնի արձանը ոչ միայն ընկել էր, այլև կոտրվել էր գլուխը և երկու թաթերը։ Եվ փղշտացիները հասկացան, որ այս Դագոնը Աստծո, Իսրայելի Աստծո տապանակի առջև անգել և վախեցան։ Եվ հետո կարդում ենք պատմությունը, որ Աստված տարբեր հիվանդություններով հարվածեց փղշտացիներին, մինչև որ տապանակը վախով, այսպես երկյուղով վերադարձրեցին Իսրայելին, և թե Իսրայելը, թե իր շրջակա ազգերը մեծ դաս սովորեցին, որ Աստծո զորությունը չի կորում, բայց Աստված, երբ ուզում է իր զորությունը օգտագործում է, երբել, այսպես ասած, չի ուզում, չի օգտագործում։ Սա միայն Աստծո ինքնիշխան որոշումն է, և երբեք մարդիկ չեն կարող այսպես իրենց մտածմունքներով, իրենց գաղափարներով Աստծուն իրենց ծառայեցնել։ Այս բանը շատ կարևոր է մեզ այսօրվա քրիստոնյաներիս համար, որ մենք են հասկանանք։ Մենք Ավետարանում կարդում ենք Հիսուս Քրիստոսի խոսքերը, ասում է, երբ որ տեսնեք պղծությունը Սուրբ վայրում դրված, չէ՞, սա Դանիել Մարգարեի խոսքերն է հիշեցնում, այն ժամանակ իմացեք, որ վերջը եկել է։ Այս բանը կատարվեց մեկ անգամ պատմության ընթացքում, երբ որ տաճարում բերեցին և խոզ մորթեցին և այսպես Զևսի արձանը դրեցին, և մեծ ապստամբություն եղավ և կոտորած եղավ Իսրայելում, բայց հայտնի է, որ սա լինելու է նաև աշխարհի վերջում, երբ որ տաճարը կառուցվի և նեղի գալուստը, երբ որ լինի հակաքրիստոսի, նա այնտեղ պետք է նստի, և այս պղծությունը պետք է դրվի տաճարը։ Այս պատմությունը, որ կարդացին, կարծես սրա մի քիչ հակառակը լիներ, սրբությունը տարան, չէ, և դրեցին այսպես մի պիղ ստեղ, և սրա հակառակ մի դեպքը կատարվեց, ինչ են այս երկու բաները կապում, որպեսզի մենք այսօր, որպես քրիստոնյաներ, տեսնենք մենք ինչ դասեր կարող ենք սովորել։ Եթե մենք մեր սիրտը համարենք այդ վայրը, որտեղ որ մենք հրավիրում ենք Տեր Աստծուն, որ գա, երբ որ Տեր Աստվածը գալիս է մեր սրտի մեջ, մեր սիրտը տարբեր տեսակ կորքերով, կողտություններով լեցուն է, երբ որ Աստված Հիսուս Քրիստոսը բարեհաճում է մտնի մեր սրտի մեջ, այդ մեր սրտի բոլոր կուրքերը պետք է իր առջև 30 վայր ընկնեն, պետք է ոչնչացնեն, պետք է մենք ոչնչացնենք։ Շատ հաճախ մենք նորից վերականգնում ենք, ինչպես այս փղշտացիները վերցրեցին Դագոնին, նորից կանգնացրին, չէ՞։ Բայց երկրորդ անգամ, երբ որ ընկավ, հետաքրքրավ շարժ այս դեպքը, որ հենց գլուխը և ձեռքերը կոտրվեցին։ Ինչ եք կարծում, ինչի էսպես եղավ, ինչ է գլուխը խորհրդանշում, ինչ է ձեռքերը խորհրդանշում։ Ինչ է գլուխը խորհրդանշում։ Միտքը, մարդու միտքը, մարդու միտքը, ձեռքերը ինչ են օգտակար, գործունեությունը, այո։ Ուրեմն մեր միտքը և մեր գործունեությունը, որ ուղված էր դեպի մեղքը, պետք է կոտրվի, պետք է ոչնչանա։ Ասեն ինչ լավ պարկասը։ Այո, սա այսպես պետք է լինի, երբ որ Աստված գալիս է մեր սրտի մեջ, մեր սրտի մեջ տարբեր տեսակի մեղքեր կան, տարբեր տեսակի ցանկություններ կան, որոնք Աստուն հակառակ են։ Եվ այս բոլոր մեղքերը, ցանկությունները մեր մտքի մեջ են սկզբից առաջանում։ Սկզբից ես մտածում եմ, ես մոմը սիրուն է, գողանամ տանեմ տուն, չէ՞, և հետո նոր վերցնում տանում եմ, այնպես չի, որ անցնում եմ առանց մտածելու ես բանանում եմ։ Եվ հայրերը ասում են, որ մտքի մեջ մեղք գործելը շատ ավելի հեշտ է, քան գործնականում գործելը։ Եվ բայց նաև ասում են, որ մտքի մեջի մեղքերը շատ ավելի դժվար է հաղթահարել, քան գործնական։ Որտեւ ես գործնականում ենթադրենք ուզում եմ գողություն անեմ, բայց վախենալով ենթադրենք Լուսինեից, որ կիմանա իմ մասին, որ ես գող եմ, չեմ անում, չէ՞, գործնականում չեմ անում, բայց մտքիս մեջ դեռ կա, ասում լավ, մի օր Լուսինեն այստեղ չինի, կգամ ծիխարիկը տանեմ։ Այսինքն իմ մտքի մեջ այս մեղքը ավելի հեշտ առաջանում, քան թե գործունեությունը, բայց գործունեությունը ավելի հեշտ կարող եմ ես բանանեմ, դադարեցնեմ, քան թե մտքիս մեջ։ Դրա համար Տեր Աստված, երբ որ Իսրայելին Եգիպտոսից անեց, առաջերդին պատվիրանները տվեց, որոնք այդ արտաքին բաները կանգնացնում էին, չէ՞, մի սպանիրը, մի շնացիրը,
գողություն մի արել է հարևանի տմի ցանկսան բոլոր արտաքին այս գործունեություններն էին որոնք պետք է դադարեցներ Իսրայելը ոչ որ կենտրոնանար ավելի կարևոր պատվիրանների վրա չնայած պատվիրանները երկու տեսակ էին թե զույն մի գողացիրը մի շնացիրը թե գործունեություններ թե նաև հոգևոր պատվիրաններ որտեվ մարդը կարար չգողանար չշնար բայց իր մտքում գողանար շնանար սա էլ բացատրեց մեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսը երբ որ ասես դու կարող ես շնանալ, բայց եթե կնոջը նայում ես ցանկության ձևով, ուրեմն դու քո մտքում շնացար, արդեն քո սրտի մեջ շնացար։ Այսինքն այս պատվիրանների մեջ կային պատվիրաններ, որոնք եւ հոգեվոր եւ մարմնավոր, այսպես գործունեություն կային, կային նաեւ պատվիրաններ, որ միայն հոգեվոր էին, կային պատվիրաններ, որ միայն մարմնավոր էին։ Մենք պետք է առանձնացնենք այս հոգեվորը, այս մարմնավորը եւ ամեն օրենքը, օրենքը եթե մենք ուսումնասիրենք, կտեսնենք, որ օրենքի մեջ պատվիրաններ կային, որոնք հիմա չենք մենք գործում այդ պատվիրանները, որտեղ ամցենա օրինակ թրպատությունը չկա, բայց սա հոգեվոր իմաստը մենք դեռևս օգտագործում ենք, չէ՞, Պողոս Առաքյալն ասում է, ձեր սրտերը թրպատեցեք եւ այլն եւ այլն։ Այսպես որ մենք հիշենք օրենքը, այսպես ամբողջ օրենքը հոգեվոր իմաստով մենք պետք է պահենք եւ պահում ենք։ Եվ օրենքի մեջ կան բաներ, որոնք վերաբերվում էին թե մեր ներքին մարդուն, թե մեր մտքին, թե մեր ուրեմն գործունեությանը։ Եվ այս օրենքը կտրում էր, այսպես ասած, թե մեր գլուխը, մեղքի գլուխը, թե մեր ձեռքերը։ Եթե մենք Աստծուն հրավիրում ենք մեր սրտի մեջ, առաջին հերթին պետք է իմենանք, որ երբ որ մենք հրավիրում ենք, պետք է պատրաստ լինենք այս մեր սրտի կուրքերին վերացնելու, մեր մեղավոր միտքը գլխատելու, մեր գործունեությունը մեղավոր, պետք է մեր ձեռքերը դնենք ջարդենք։ Սա է Աստծո ուզածը։ Պողոս Առաքյալը ասում է, չի կարա սրբությունը պխտության հետ մեկտեղ լինի, չի կարա հավատացյալ անհավատի հետ բանալի։ Ինչ գործ ունի, ասում է, լույսը խավարի հետ, շնորհակալություն, ինչ գործ ունի ես բանել, սրանք չեն կարող համատեղվել։ Եվ սա շատ կարևոր է, որպեսզի մենք իմանանք։ Եվ մեր սիրտը շատ հետաքրքիր բան է։ Մեր սրտի մեջ կան տարբեր ցանկություններ, տարբեր այսպես կուրքեր, եւ մենք երկրպագում ենք այդ կուրքերին։ Մենք ինչի որ ցանկանում ենք, դրան էլ ձգտում ենք, եւ ինչի որ ձգտում ենք ու ցանկանում ենք, ամեն բան օգտագործում ենք, որպեսզի դրան հասնենք։ Եվ քրիստոնյա եկեղեցին մեզ սովորացնում է մի շատ հետաքրքիր եւ շատ պարզ մի բան, որպեսզի կատարենք առաջի պատվիրանը, սիրենք մեր Աստծուն ամբողջ մեր սրտով, ամբողջ մեր հոգով, ամբողջ մեր մտքով, ամբողջ մեր զորությամբ, ամբողջ մեր էությամբ, գործունեությամբ, ոնց ուզում եք, էսի կարող եք բացատրել ձեզ համար, մեր ամբողջ ինչ որ ունենք չունենքով, այսպես ասած թե մարդկային, թե ներքին, թե արտաքին, մեր ամեն ինչով պետք է սիրենք մեր Աստծուն։ Սրա համար մեր սիրտը պետք է մաքրենք տարբեր տեսակի բաներից, որ մենք սիրում ենք։ Էսի քրիստոնեական միտքա, թե ոչ, ինչ եք կարծում։ Հիսուսը չէր ասում, ով որ ինձնից ավելի շատ սիրի որը մորը կնոջը, չէ, երեխաներին, ինչ, ինձ արժան ինչի, նույնիսկ իրանձն էլ ասում է, եթե ինձնից շատ սիրի։ Մեր սրտերի մեջ կան տարբեր սերեր, որոնք խանգարում են առաջի պատվիրանը կատարելու։ Այդ սերերը, երբ որ մենք հավասար ենք դնում Աստծուն, ավելի վատ, ավելի վատթարագույն դեպքերում նույնիսկ ավելի առավել ենք դնում Քրիստոսի Աստծուն, սրանք այս կուրքերն են, որ կանգնում են եւ թույլ չեն տալիս, որպեսզի Աստծո սերը ամբողջովին տարածվի մեր սրտում։ Եվ սա հոգեոր իմաստով, եթե ուզում եք, հենց այդ բղծություն, հենց այս բղծությունն է, հենց այս ավերմունքի բղծությունն է, որ մենք դնում ենք մեր սրտում Սուրբ Տեղը։ Մեր սիրտը Սուրբ Տեղն է, որ Աստված պետք է գա եւ բազմի։ Այնտեղ է սրբությունը, որտեղ Աստված էր բազմում, այսպես չէր։ Աստծո տապանակը սրբությունն էր, որտեղ Աստված էր այդտեղ ներկա։ Եթե մենք մեր սրտի մեջ, որը Սուրբ Տեղը Աստված ստեղծել է մեզ, մեր հոգին ստեղծել է, որպեսզի Աստված գա բազմի, տարբեր տեսակի ցանկություններ եւ տարբեր տեսակի սերեր ենք դնում, մենք չենք կարողանում կատարել Աստծո պատվիրանը, կամ կատարում ենք կիսատ-պռատ, մի քիչ պռատ, մի քիչ Աստծուն ենք սիրում, մի քիչ աշխարհն ենք սիրում, մի քիչ մեղքն ենք սիրում, բայց Աստված չի ընդունում այս բաները։ Լույսը խավարի հետ ոչ մի գործ չունի, չես կարող Աստծուն հրավիրես սրտիդ մեջ եւ կուրքերը մնա, պետք է սկուրքերը, պետք է ցանկացած բան, որ Աստծուն փոխարինում է, կուրքը ի՞նչ է, Աստծուն փոխարինող մի բան է, չէ՞, որ Աստված չեղող մի բան է, Աստծո տեղն են դնում։ Ահա մենք պետք է վերացնենք ամեն ինչ, ինչը որ մենք ունենք մեր սրտի մեջ, որպեսզի Աստված
գա եւ բազմի մեր սրտում եւ փառավորվի։ Այսինքն առաջի պատվիրանը սիրել քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ մտքով, քո ամբողջ հոգով, քո ամբողջ զորությամբ, քո ամբողջ էությամբ սա է։ Մեր ամբողջ էությունը պետք է մաքրենք, որպեսզի Աստված ամբողջ մեր էությունը լցնի։ Ինչպես Պողոս Առաքյալներ ասում, ապրում եմ ոչ թե ես, այլ Քրիստոսը իմ մեջ։ Ինքը ամեն բան, հետո ինքը ասում է նաև, ես ամեն բան աղբ եմ համարում, չէ՞ որպեսզի Քրիստոսի շահեմ։ Ամեն բան, ամեն բանի մեջ մտնում է ամեն բան։ Չէ՞, մենք ամեն բան ասելով ասում ենք, ես էս էս բաները աղբ համարենք, բայց ես ինչը կարևոր է իմ համար։ Մեր ամեն բանը կիսատ պռատ է, այդպես չի՞։ Բայց Պողոս Առաքյալ ասում է, ես ամեն բան աղբ համարեցի, որպեսզի Քրիստոսին շահեմ, որովհետև իրոք Աստծո հետ համեմատած ամեն բան աղբա, ամեն բան։ Եվ մենք որպես քրիստոնյաներ պետք է այսօր մեր սրտերը քննենք, տեսնենք ինչ դագոններ, ինչ կուրքեր, ինչեր կան մեր սրտերի մեջ, որ մենք այսպես բարձրացնում ենք, նորից կանգնացնում ենք։ Աստծուն հրավիրել ենք, եկել է մեր սրտի մեջ, ինչ որ կուրքեր ընկել են, բայց մենք նորից վերցնում, կանգնացնում ենք, ուզում ենք իրանց էլ պաշտենք։ Չի կարա Աստված եւ դագոնը մեկ ուրիշ Աստված Աստծո տեղը գրավի։ Պետք է կամ այդ ինչ որ փղշտացիները արեցին, հանեցին Աստծուն տապանակը, ճամփեցին Իսրայելը, որ իրանք ազատ իրանց կուրքերին պաշտեն, կամ էլ պետք է այդ կուրքերը մենք վերացնենք։ Երկու տարբերակը, երրորդը չկա, չենք կարող համատեղել սա եւ սա։ Եվ մենք տեսնում ենք, որ առաջի պատվիրանը մենք այդքան էլ չենք կատարում, չէ՞, ինչի՞ չենք կատարում, որովհետեւ մենք իրեր ունենք, ինչ-որ առարկաներ ունենք, որոնց մեր սիրտը կապված է։ Մեր ցանկությունները, եթե նույնիսկ չունենք, բայց ինչ-որ բան ենք ցանկանում, սա մեզ խանգարում է, որպեսզի մենք Աստծուն սիրենք։ Որտեղ երբ որ ես ցուկեմ գալի աղոթելու եւ ասում Տեր Աստված ջան, աղոթում եմ եւ արդեն չեմ կարող մաքուր Աստծուն աղոթեմ, սկսում է իմ միտքը պտտվել։ Այս լավ կներ, ես ինչ շորը ունենայի, լավ կներ, ես ինչ մեքենան ունենայի, չէ, լավ կներ, ես ինչ տուն ունենայի, բարևանս էլ մեռներ, բավական լավ կներ, եւ այսպես բաներ եմ մտածում։ Եվ երբ որ մտածում եմ, Աստծուն թողած պաստորին, ես այդ բուրքային եմ սկսում աղոթքանել։ Եվ ես չեմ կարողանում, իսկ ոնց պետք է ես մաքուր աղոթքանեմ։ Մաքուր աղոթքը սա է, որ ես պետք է վերանամ ես ամեն ինչից եւ Աստծուն հրավիրեմ, որպեսզի Աստված գա, եւ ինչ որ Աստված հարմար է գտնում, ինքն էլ կանի արդեն։ Ես պետք է լրիվ վստահեմ Աստծուն, ես պետք է ասեմ, այո Տեր Աստված, ես քեզ վստահում եմ, դու արի իմ սրտի մեջ եւ ամեն բան կարգավորվի, այն ինչ որ ինձ օգտակար է ես կունենամ, այն ինչ որ ինձ վնասակար է դու չես տա, եւ այսպես կարևոր Աստծուն դնում եմ առաջի տեղը եւ ես սկսում եմ ճիշտ ձևով ապրել։ Բայց քանի որ իմ սրտի մեջ ցանկություններ կան, տարբեր տեսակի սերեր կան, որոնք Աստծուց չեն, որոնք Աստծու տերն են գրավում, ես չեմ կարողանում առաջի պատվիրանը կատարեմ։ Իսկ եթե ես առաջի պատվիրանը չեմ կատարում, սիրելի քույր այս եղբայրներս, մնացած պատվիրանները եթե նույնիսկ կատարեմ, եթե նույնիսկ կատարեմ, մի կոպեկի արժեք չունեն։ Ինչպես Պողոս Առաքյալը, նույն Պողոս Առաքյալը ասում է, եթե ես ամբողջ ունեսվածքս բաժանեմ աղքատներին, եթե ես Աստծո համար իմ մարմինս հայրել տամ, եթե ես ինչ մեզ ցուցակ է, եթե հիշում եք այդ Կորինթացիների 13-րդ գլուխը, այո, եւ սեր չունենամ, ինչպես ոչինչ, ոչինչ, այսինքն ցանկացած պատվիրան, եթե մենք կատարենք, բայց առաջի պատվիրանը չկատարենք, այսինքն սեր չունենանք, ոչինչ չի մեր արածը։ Եվ ցավոք սրտի այսօր շատերը մոռացել ենք, շատերս մոռացել ենք այս բանը։ Մեր գլուխը չկտրված, այդ մեղավոր գլուխը, այն մեր ձեռքերն են կտրում, գողություն չենք անում, ասենք մարդու չենք սպանում, չգիտեմ ինչ չենք անում, այդ գործունեությունը կտրվում է, բայց մեր գլուխը մեր վրա է, այդ մեղավոր գլուխը դագոնի, այսինքն մենք մտածում ենք մեղավոր ձևով։ Ես այս պատվիրանները պահում եմ ոչ թե որպեսի, որովհետև Աստծուն եմ սիրում, այլ որպեսի մարդկանց առջև բարի համարում ունենամ, չէ՞, որպեսի մարդիկ ինձ գովան, եւ մի հատ ուրիշ փառասիրության եւ ուրեմն հպարտության կուրք եմ կանգնացնում իմ սրտի մեջ, եւ արտաքինից կարծես թե ամեն բան լավ է, բայց Աստված որ սրտերն է քննում, ինքը տեսնում է իմ շարժառիթը, ինչի եմ ես այս բանն անում, ինչի ես այս բանը խոսեցի, ինչի ես այս բանը արեցի, ինչ էր իմ նպատակը, Աստծո Աստծուն փառավորելն էր, թե իմ անձը, իմ էգոիզմը բավարարելն է։ Այս սա է, որ մենք պետք է մեզ հարց տանք, արդյոք ես կատարում եմ առաջի պատվիրանը, թե ես իմ անձն եմ կերակրում, իմ եսասիրությունն եմ ավելացնում, իմ ուրեմն էգոիզմն եմ, իմ էգոիզմին եմ հաղորդ տալիս, եւ Աստծուն
այս փղշտացների պես, հրեաների պես ուզում օգտագործեմ, որպեսզի մուզածը կատարեմ, ինչպես իրենք տապանակը բերեցին, որ ես պատերազմ հաղթեմ, ուզում էին հաղթեին, ասին պարտեսան, որ պարտվում են, ասին դե աստուն բերենք, աստված մեր հետ պատերազմի եւ մենք կհաղթենք, իրանց ուզածը անելու համար ուզում էին աստուն ծառայեցնել, սակայն աստված երբեք ոչ մեկին չի ծառայում, չես կարող ծառայեցնել, ինքը ինքնակամ մարդուն ծառայում փրկության համար, մարդու փրկության համար, մարդու բանի համար։ Եվ երկրորդ բանը այս կարևոր նյութի մեջ, որ ուզում եմ ձեզ խոսել, սիրելի քույրերս և եղբայրներս, ահա Իսրայելը կռվում էր փղշտացիների դեմ, մենք կռվում ենք երեք գլխավոր թշնամիների դեմ, չէ՞, Սատանան, մեղքը և աշխարհը։ Աշխարհի մասին մի քիչ խոսացինք, սա աշխարհային այս ցանկություններն էր, հա, այս իրերի հետ կապվածությունը, ոչ մի իրի հետ մի կապվեք, ոչ մի իրի։ Եվ ինչ որ, եթե դու կապվում ես ինչ որ իրի հետ, եւ դա կորցնում ես, մեծ դարդ ու ցավ լինում քեզ։ Եվ եթե կապված չես լինում, եթե կորցնում ես, ոչ մի բան չի քեզ։ Դրա համար եթե Աստված հանկարծ այնպես անի, որ ձեզ մեծ հարստություն կա, տա Փառք Աստծո, բայց դուք այդ հարստության հետ մի կապվեք, որ կորցնելուց էլ չդանչանեք, դարդ չանեք, լաց չունեք։ Այսպես են եղել սրբերը։ Կարդում ենք Պողոս Առաքյալի թուղթը Եբրայցիներին, ասում է դուք ուրախությամբ ձեր ունեցվածքը թալանելը, ինչ են մարդիկ ուրախացել, որ իրանց ունեցվածքը թալանում էին, որտեղ կապված չէին այդ ունեցվածքը, իրանք ունեցվածք ունեին, վեշները հարուստները կային, չէ՞, քրիստոնյաները, բայց իրանք այդ ոչինչ չէին համարում, երբ որ եկան Քրիստոսի համար ուզեցան թալանել, ասին տարեք այ մարդ, ուրախությամբ տվին, որտեղ կապված չէ իրանց սիրտը, ոչ մի իրի, ոչ մի այս ժամանակավոր բանի, սա աշխարհն է, աշխարհի համակարգը, որ մեզ ստիպում է մեր սրտերը կապել տարբեր իրերի, այս բան ունեցի, այս բան ունեցի, այս բանի հետ կապնվի, եւ երբ որ մենք կորցնում ենք կամ չենք ունենում, կամ չենք կարողանում ունենալ, մեր սրտի մեջ դառնություն առաջանում, եւ այս դառնությունը խանգարում է մենք, որպեսզի մենք Աստծուն պաշտենք, մենք մտածում ենք, քայլում ենք, ասում ենք Տեր Աստված, դու իմ լավը չես ուզում, այ ես ուզում եմ այս բան ունենալ, բայց դու չես տալի, ես կան տարիա խնդրում եմ, չես տալի, եւ ես Աստծուն ուզում եմ օգտագործեմ, որ ինչ որ բան ունենամ, բայց Աստված ինքը իրանը տվել մեզ, իրավորդուն ա տվել մեզ, եւ ես չեմ ուզում իրավորդուն, ուզում եմ ինչ որ բան ունենամ, եւ որը ժամանակավոր է, որը կորելու է, որը նույն կարող է պատահի, այդ բանը ես ունենամ եւ իմ հավիտենական դժոխ գնալու պատճառը դառնա, մենք չգիտենք, հա, մենք մենակ մտածում ենք, մտածում ենք մենք սաղից խելոք ենք եւ ամեն ինչ գիտենք, բայց Աստված գիտի մեր սկիզբը, Աստված գիտի մեր վերջը, Աստված գիտի մեր հավիտենականությունը, մենք պետք է վստահենք Աստծուն, մեր միտքը պետք է փոխվի, մեր այս մեղավոր գլուխը պետք է կտրվի, եւ Աստված պետք է թակավորի մեր մտքի մեջ։ Սա աշխարհի հետ կապված, մեղքի եւ Սատանի հետ կապված, ի՞նչ եք կարծում, Սատանան ավելի վտանգավոր թե մեղքը մեզ համար։ Ինչի՞, ինչի՞ է Սատանան կամ ինչի՞ է մեղքը։ Շուշիկ քույր ասում է, թե Սատանան չլներ, մեղք չէր լինի, բայց ես քեզ հիշացնեմ, Շուշիկ քույր, որ Սատանան կար եւ սուրբեր մեղքի պատճառով ինքը Սատանա դառավ, եթե հիշում ես։ Չես հիշում։ Ինչ Ադամ եւ Եվա, Սատանան ինքը լուսավոր հրեշտակ չէ, իրապես հասկացա, բրավո, Սատանան ինքը լուսավոր հրեշտակ էր, մեղք կործեց դարձավ Սատանը, չէ՞, եւ Սատանան ոչ մի զորություն չուներ Ադամի եւ Եվայի վրա, ինքը խափեց, մեղք կործել տվեց, եթե մեղք կործել չտար, ոչ մի բան չէր կարելի, նույնն էլ հիմա է, Սատանան ոչ մի զորություն էլ չունի, ինքը իրան ունի, բայց մեր վրա չունի, ինքը մեր վրա զորություն չունի, մեղքի միջոցով, ինքը մեզ մեղք կործել ա տալի, որպեսի մի րոպե, ուշադիր լսեք, համաձայն չես, համաձայն չես, ուշադիր լսի, Սատանան քո վրա զորություն չունի, եթե զորություն ուներ, դու այսօր չէիր գաստեր նստեիր, քեզ ես կփոշիացներ, կոչնչացներ, Սատանան նույնիսկ անհավատների վրա զորություն չունի, Աստված թույլ չի տալիս, Աստված բոլորին իր արյունով պահում է, այսի լավ հիշեք, Սատանան զորավոր մեկն է, բայց մեր համար ոչնչություն է, որտեղ Աստված ա պահում ես, եթե Աստված չպահի, Սատանան մի վարկյանում բոլորին կոչնչացնի, անհավատներին էլ կոչնչացնի, բայց ես անհավատ եմ եղել մինչև 23 տարեկան, ես դաժե գնացել բան եմ կանչել, այն հոգի են կանչում, ինչ Սատանա են կանչել, բան, Աստված որ չպահի, հետո կգային կոչնչացնեին, էլի մեզ այդ դևերը, այսինքն Սատանան գործում է այնքան, ինչքան որ Աստված թույլ է տալու, որ ինքը գործի, եւ մարդիկ կապնվում են Սատանայի հետ, հատուկ ծեսերով, արարողություններով կապնում են, որ Սատանան իրանց վրա իշխանություն ունենում, Սատանան իշխանություն չունի մարդու վրա,
Մարդիկ են հրավիրում այդ իշխանություն, մեղ գործելու միջոցով։ Մեղ գործելու միջոցով, մեր ճշտամին սատանան է, բայց սատանան մեզ հաղթում է մեղքի միջոցով։ Դրա համար ինքը ամեն ինչ անում է, որպեսզի ես ու դու մեղք գործենք, որպեսզի ինքը իշխանությունն ու կարողանա բանաստել քո վրա, որտեղ ինքը իշխանություն չունի քո վրա։ Առավել եւս եթե դու քեզ հանձնել ես Քրիստոսին, առավել եւս եթե դու նոր ծնունդ ես ստացել, հոգեոր ծնունդ ես ստացել, առավել եւս եթե դու եկեղեցու անդամ ես, Հիսուսը ասեց, ես իմ եկեղեցին եմ կառուցում, դժոխքի դռները չեն կարող հաղթել նրան։ Ընդհանրապես ոչ մի բան չի կարող անի սատանան մարդուն։ Ես ձեզ մի պատմություն պատմեմ, կարծում եմ եմ պատմել, բայց ոչինչ, օգտակար է, լսեք։ Հովհանես Ոսկեբերանին, երբ որ պետք է աքսորեին, քանի որ ճիշտ էր խոսում, ճշմարտություն էր խոսում, թագավորներին դուրս չի գալ, երբ որ ճշմարտություն էր խոսում, պետք է աքսորեին իրան, եւ իր սիրելի այսպես հոտը հավաքվել էր, ասում էր արժանապատվություն պիտի բարձրացնենք։ Ինքը ասեց, ինձ ոչ մի բան չեն կարող, եթե իմ մասն եք մտածում, ինձ ոչ մի բան չեն կարող անել, ասում էր իր ժողովուրդը ասում էր, ոնց ոչ մի բան չի կարող անի, թագավոր, ասում էր, ինչ պետք է անի, ունեցվածքս պետք է տանի ենթադրենք, հա, մեր ծնվելն է, մեր կել պետք է գնամ գերեզման, պետք է ինձ անպատվեն, ծեծեն, բանանեն, ասում է, Հիսուսն ասում է, ուրախացեք, եթե իմ անվան համար ձեզ պետք է անպատվեն, ծեծեն, սպանեն, դա ասում է, փառք է իմ համար, պետք է քշեն, աքսորեն, հա, որ տենց էլ արեցին վերջո իրա, ասում է, գրված է երկիրն Տիրոշն ամբողջ երկիրը, նրա լիությունը, ուր էլ գնամ, Աստված իմ հետ, Աստված ամեն տեղը։ Ինչ պետք է անեն ինձ, ասում եմ։ Եվ այսպես մի քանի բաներ ա, ես կարևոր բաներ ասեցի, այսինքն ինձ ոչ մի բան չեն կարող, ասում եմ, եթե դուք իմ համար եք մտածում, ինձ ոչ մի բան չեն կարող անել։ Այս է, որ սատանան ոչ մի բան, եթե մեղ գործել չտա, ոչ մի բան չեն կարող անել։ Իրանց թվում ա, թե հաղթեցին, բայց Ոսկեբերանը մինչև այսօր եկեղեցու Սուրբն է, մինչև այսօր մենք իր գործերը կարդում ենք, շատերը դարձ են գալիս իր բաները կարդալով, իրանց հոգևոր կյանքը նորոգում են, իսկ այդ մարդիկ, որի պրտե վնաս էին տալի, կորե գնացել են, եւ մեծ մասը եւ եթե չեն ապաշխարի, հաստատ դժոխք են գնացել։ Ո՞վ ուն վնաս տվեց։ Բայց սատանան, մի սատանան զորավոր թշնամի է հենց այդ բանով, որ կարողանում է մեզ մեղ գործել տալ։ Մեր մտքի մեջ սկզբից դնում է մի միտք, մեղ գործելու, հետո այս միտքը դառնում է մեզ համար սովորական, հետո ես սկսում եմ արդեն գործել այդ մեղքը, հենց սկսում եմ գործել այդ մեղքը, սատան իշխանություն է վերկան իմ վրա վերցնում, եւ կարողանում է արդեն ման անել, ինձ իշխել եւ իր ուզած անել տալ, բայց ցանկացած պահին, սա ճիշտ չեմ ասում, որ մենք հուսահատվենք, ընդհակառակը, ասում եմ, որ ցանկացած պահին մենք կարող ենք դարձի գալ, մենք կարող ենք կանգնեցնել այս պրոցեսը, մենք կարող ենք այս դագոնի գլուխը, ձեռքերը, ոտքերը ինչ ուզում եք ջարդեք, հա, եւ սատանան իշխանություն չունի, եթե մենք Աստծուն հրավիրենք, եթե մենք մեղականք, ասենք Տեր Աստված, ինչ չեմ ես չեմ կատարել առաջի պատվիրանը, ես իմ ամբողջ սրտով, ամբողջ մտքով, ամբողջ էությամբ, ամբողջ զորությամբ քեզ չեմ սիրել, բայց հիմա ուզում եմ սիրեմ, ինչն է ինձ խանգարում, ինչ իրեր կան աշխարհում, ինչ կապվածություններ կան աշխարհում, ինչ մարդիկ կան աշխարհում, որ խանգարում են ինձ քեզ մոտենալ, այս բոլոր բաները ես իմ սրտի մեջ պես հարցերը լուծեմ, եւ երբ որ Աստծուն սկսեցի սիրել, երբ որ սկսեցի առաջի պատվիրանը կատարել, կկատարեմ նաեւ մյուս պատվիրանները, երկրորդ սրա նման ամենակարևոր պատվիրանը կսկսեմ սիրել իմ ընկերոջը իմ անձի պես, որովհետեւ ես երբ որ Աստծուն սիրում եմ, Աստծու սիրով լեցվում եմ, Աստված այնպեսի մի զորություն է տալիս, որ այդ ցերը չի կարողանում իմ մեջ մնալ, ես սկսում եմ սիրել նաեւ իմ կողքինին, եւ ես իմ կողքինին սկսում եմ ցույց տալ Աստվածային սերը եւ Աստծո լույսը եւ Աստծո աղը։ Ահա սա է այսօր մեր կարևոր ուրեմն բանը, որպեսզի մենք կարևոր խնդիրը, որպեսզի մենք հիշենք Աստծո առաջի պատվիրանը, հիշենք այս պատմությունը, որ փղշտացիները Աստծո տապանակը բերեցին, դրեցին Դագոնի բանի մեջ, մեհյանի մեջ, եւ Դագոնի կուրքը կոտրվեց։ Եվ հիշենք, որ նաեւ սրա հակառակն է լինելու, մարդիկ բերելու են սատանային հակաքրիստոսին դնեն Աստծո, այո, տաճարում, Աստծո ներկայությունը ապահովող մի տեղ, եւ Աստծո փոխարինյան է սկսելու պաշտել, եւ այս բանը լինելու է այն ժամանակ, երբ որ մարդկանց սրտերը բխծվի, երբ որ մարդկանց սրտերում արդեն դեռ սկսի թագավորել։ Ես սկզբից մտածում էի այս բաները, որ կարդում էի, մտածում էի, թե ները գալու է զորովից, գրավի զորովից, ուրեմն իշխի բան, հետո որ մի քիչ հոգևոր կյանքս էսպես առաջացավ, հասկացա, որ ոչ,
Նրա երբ որ գա մարդիկ ուզելու են որ ինքը գա։ Բա ո՞նց պետք է նա երկրորդ բագեն։ Ուրախանալու են, ինչև էլ ինքը մեր սրտերի մեջ մանավանդ քրիստոնյա եկեղեցու սրտերի մեջ դնելու այս մեղքը, մեղքը սիրելը, այո, Քրիստոս, եւ Պողոս առաքյալը ասում է, գալիս են ձեզի ուրիշ Քրիստոս են քարոզում։ Ուրիշ փրկիչ, հիշում եք այդ տեղը։ Ուրիշ փրկիչներ կան աշխարհում։ Եվ այսօր քարոզում ասա։ Այո, Քրիստոսի տեղը, այսինքն գրավող մի բան, ցանկացած բան, սա ուրիշ փրկիչ է, բայց որ ուրիշ փրկիչ չկա, մենք գիտենք, մեկ փրկիչ կա, մեկ անուն կա, երկինքի եւ երկրի երկրում, եւ այդ անունը ամենից բարձրն է, սա Հիսուս Քրիստոսն է։ Եվ ահա այսպես փոխտությունը պետք է գա եւ դրվի Սուրբ Տեղը, եւ այս փոխտությունը առաջերտին պետք է դրվի մեր սրտերի մեջ, որը Սուրբ Տեղը, Աստծո տեղն է։ Եվ այս փոխտությունը, այս կուրքերը պետք է դրվեն մեր սրտերի մեջ, եւ այսօր տեսնում ենք, որ դրվում են, միշտ են դրվել, բայց այսօր շատ մեծ է այս բանը։ Եվ մենք տեսնում ենք, որ մարդիկ պետք է սկսեն պաշտել իրենց անձը, պաշտել իրենց ուրեմն թշնամուն, սատանային, պաշտել սատանայի վերած մեղքերը, սատանայի վերած ցանկությունները, եւ այս մեղքը մեղքի դեմ պայքարելու փոխարեն սկսել են համագործակցել։ Իրենց թշնամուն դեմ պայքարելու փոխարեն սկսել են իրենց թշնամու ասածներ անել, եւ երբ որ հակա Քրիստոսը գա բուն մարմնացյալ, այսպես մեղքը մարմնացյալ չարը, երբ որ գա, մարդիկ պետք է մեծ սիրով, որտեղ արդեն սովոր են, մեծ ուրախությամբ իրան պաշտեն։ Բայց քանի Սուրբ Հոգին աշխարհի վրա է, քանի Քրիստոսի եկեղեցին, Քրիստոսի մարմինը աշխարհի վրա է, իմացեք, որ այս բանը չի լինի, որովհետև մենք քանի Քրիստոսի մարմինն ենք, ճշմարտապես, ոչ թե անունով քրիստոնյաների մասին է խոսքը, այլ ճշմարտապես Քրիստոսի մարմինը Սուրբ Հոգին թույլ չի տալիս, որպեսզի նեղը իր թագավորությունը տարածի։ Ոչ միայն թույլ չի տալիս, ապա Տեր Աստվածը մեզ է հրամայել, որ մենք իր թագավորությունը տարածենք։ Մենք ոչ թե պետք է քաշենք, վախենանք, վայ ները չգա, ինչ չգա, ես պետք է գնամ խփեմ իրա։ Ես պետք է գնամ հարցակեմ եւ իրա տերիտորիան գրավեմ։ Էս է Աստծո ուզածը։ Մենք պետք է զորավոր լինենք Աստծո զորությունով, Աստծո զենքերով զինված պետք է գնանք։ Քրիստոնյան երկու մեծագույն զենք ունի՝ Աստծո խոսքը եւ աղոթքը։ Մենք այս երկու զենքերով պետք է գրավենք ամբողջ աշխարհը եւ այսպես գրավեցին քրիստոնյաները։ Եվ այսօր մենք չենք կարողանում գրավել, մենք դիրքերը զիջում ենք, որովհետեւ աղոթք չենք անում եւ Աստծո խոսքը չենք կարդում ու չենք կարողանում։ Այս երկու մեծագույն զենքերը մենք շպրտել ենք մի կողմ, ուզում ենք ինչ-որ գաղափարներով, ինչ-որ բաներով հաղթել։ Գաղափարական պայքարում մենք միշտ պարտված ենք Սատանան մեզնից խելոքը։ Եթե աշխարհի ամբողջ քրքը հավաքես, Սատանան մեկը խելոքը ամբողջ աշխարհին փոխստում է։ Մեզ պետք է Աստծո զորություն, Աստծո զենքը, սա Աստծո խոսքն է, որ Հիսուսը հաղթեց Սատանային Աստծո խոսքով։ Եվ աղոթքն է, որ Հիսուսը նորից աղոթքով Սատանային հաղթեց։ Տվել է մեզ այս երկու զենքը, ինչի՞ չենք օգտագործում։ Դրան ենք մի կողմ եւ զարմանում ենք, որ մեր շարքերը նոսրանում են, զարմանում ենք, որ մենք փոխանակ սրբության կյանք ապրենք, փոխանակ սրբությունից սրբություն մեծանանք, տարբեր տեսակի մեղքեր ենք գործում, մի զարմացեք։ Այսպես է։ Մենք մեր սրտերի մեջ են բոլոր ընկած կուրքերը, նորից վեր ենք հանում, նորից վերականգնում ենք եւ ուզում ենք Աստծուն եւ Սատանային, Աստծուն եւ ոչ Աստծուն մեր սրտի մեջ դնենք։ Այսպես չի լինում։ Եկեք այսօր ընդրություն կատարենք, որպեսզի առաջի պատվիրանը պահենք, Աստծուց բացի ուրիշ ոչ իրան չսիրենք եւ մնացած բաները կընկնի իր տեղը։ Կսիրենք թե մեր ընտանիքը, թե մեր ընկերներին, թե մեր եղբայրներին, քույրերին, բայց սրանք Աստծո տեղը չեն գրավի։ Սրանք գրավեն իրենց տեղը, որ իրեն պետք է ունենան։ Իսկ այն մարդը, որ Աստծուն չի սիրում, մնացածն էլ ատում։ Մնացածին էլ չի կարողանում համապատասխան վերաբերում գծից տալ, որտեղ Աստծո սերը չկա իմ մեջ։ Իմ մեջ որ Աստծո սերը չկա, ի՞նչ պետք է լինի։ Նախանց պետք է լինի թույլ, պետք է լինի արտելություն, չէ՞, որ մենք ցուցաբերում ենք շատ ուրախ զվարթ մեր հարևանների, մեր եղբայրների, մեր քույրերի հանդեպ։ Ուրեմն եկեք այսօր որոշում կայացնենք, մեր բոլոր ուրքերը փշրենք, այն սրբության տեղը, որ պետք է Աստված նստի, ողջությունը չբերենք, որպեսզի իրոք կատարենք առաջի պատվիրանը, որպեսզի Աստված ուրախանա եւ Աստված մեզ զորություն տա եւ մենք վերցնելով Աստվածային զենքերը Սատանայի բոլոր տերիտորիաները գրավենք, Աստծո թագավորությունը տարածենք եւ փառավորենք իր Սուրբ անունը։ Թող փառավորվի Սուրբ Երրորդությունը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Ամեն։